Արդեն տեղեկացրել ենք, որ այսօր Սուրբ Աննա եկեղեցում տեղի է ունեցել սկանդալ, ներս է մտել վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ալեն Սիմոնյանի և իրենց թիկնազորի հետ։ Շատ քաղաքացիների մոտ դժգոհություն է առաջացրել վարչապետի մուտքը եկեղեցի, վարչապետը ցանկացել է նրանց քարտեզներ նվիրել, ձեռքով բարևել և ողջունել նրանց։ Շատերը ասել են, որ իրենք չեն ցանկանում ողջունել վարչապետին, չեն ցանկանում նրա տված քարտեզը, քանի որ իրենք այլ քարտեզ ունեին նախկինում։ Ինչպես նաև շատերը ցանկացել են նշել, որ չեն ուզում, որ վարչապետը պղծի եկեղեցին այնտեղ մուտք գործելով։ Դերասանուհի Անահիտ Սարդարյանն ինստագրամյան հարթակում հանդես է եկել տեսանյութով, ներկայացնում ենք հաջորդիվ առանց մեկնաբանության։ Գալիս է պղծելու մեր յուրաքանչյուր տոն, հատկապես քրիստոնեական։ Դուք զգացրեք իրանց մոտ այդ ասենց հատուկ արվում, որ այն տոները պղծվի, որոնք որ հայերի հավատավոր ժողովրդի համար կարևոր են։ Դե սատանա էլի, էլ ոնց անում։ Այդ վիդեոյի կադրերը տեսնելուց գիտեք ինչ հիշեցի, երբ որ Բագրատ Սրբազանը հավաքներ էր անում Սուրբ Աննա եկեղեցու բակում, ինչքան խաղաղ հավաքներ էին, ինչքան մարդիկ գալիս էին հասկանալով ուր են գալիս ու սադրանքներ հիմնականում անգամ իրանց կողմից չէր արվում, որովհետև հասկանում էին, որ այնտեղ հավաքված են մարդիկ, ովքեր որ արժեքի, եկեղեցի ինստիտուտ հարգելու, ինքնություն պահպանելու տեր մարդիկ են։ Այդ մարդիկ էին այնտեղ հավաքվում հիմնականում՝ դասախոսներ, արվեստագետներ, մարդիկ ուղղակի քաղաքացիներ, ովքեր որ ինքնության արժեքի պահպանման համար էին գալիս այնտեղ կանգնում։ Ու այսօրվա արածը իրա, այդ զուտ, այն որ սենց ասում եմ էլի, չեն կարող իրանք հանգիստ նստել։ Ուզում են անընդհատ սենց հոշոտեն մեզ։ Վարչապետի հետ տեղի ունեցած միջադեպից հետո ոստիկանները քաշքշելով եկեղեցու բակից բերման են ենթարկել Փաշինյանին այս խոսքերն ասողներին։ Նրանք անգամ ուշադրություն չեն դարձրել ընթացող աղոթքին, ծաղկազարդի միջոցառումներին։ Քաշքշուկի ժամանակ փորձում էին նաև քաղաքացիներին պաշտպանել հոգևորականները, ովքեր եկեղեցուց դուրս էին եկել։ Աշխարհի ամենաչսիրած այդ սենց զզվելի նողկալի կոմենտը, որ անում են իմ հասցեին, էդ էնա, երբ որ ասում են նախկինների ժամանակ ինչի չէիր խոսում։ Մեկ, Լևոնի Քոչարյանի ժամանակ ընտրության իրավունք չեմ ունեցել, որտեղ տենց 8-9 տարեկան երեխա էի, Սերժի ժամանակ էլ հեղափոխությանը մասնակցել եմ։ Դրանով ամեն ինչ ասված է։ Փոշմանել եմ, չեմ փոշմանել, հիմա այդ չեմ խոսում։ Ասում եմ, այն ինչ որ կա։ Ուխի չեմ հիմա նախկինների մասին խոսում, որտեղ նախկինները հենց այդ բառի արմատից, նախկին արմատից է արդեն գալիս։ Այսինքն նախկինները այդ մարդիկ էլ իշխանության չեն։ Լավն են, վատն են, հիմա էլ իշխանության չեն։ Հիմա մենք ունենք իշխանություն, որը որ մատ թափ տալով գոռում է մետրոյում արցախցի, հա, զոհված հերոսի աղջկա վրա եւ մտածում է, որ դա ճիշտ է։ Հետո երբ որ բշտում բան բզում են, ասում են, գիտես, տենց ոնց որ լավ չի էլի, ոնց որ տենց ժողովուրդը ոտի ա կանգնել, ինքը ասում է ներողություն, որ տենց բան եմ արել, բայց իր ամբողջ fake կոմբինատը այսօր նստած այդ աղջկա միսն ա։ Ես իմ վիդեոների վերջում միշտ մի հատ արտահայտություն եմ անում, ասում սուտ եք ոտից գլուխ եւ պիտի գնաք։ Ինչ եմ դա ասում, որովհետեւ շատ եմ կարեւորում, որ ոչ միայն մենք նայենք այս հարցին, որ իրենք լավ կամ վատ ղեկավար են, այս երկրում փոփոխությունները չեք տեսնում, տեսնում եմ, ժողովուրդ ջան, լավն էլ եմ տեսնում, վատն էլ եմ տեսնում, բայց երբ որ մի երկրի ղեկավար մեծ մարդ, տարիքի մարդ կարա, ի նկատի ունեմ, երեխա չէ, էլի Մոնթեն չի, որ ասես, հա, դե լավ, չհասկացավ, ներողություն խնդրես, նորից սխալ արեց, կարա ներողություն խնդրի, ու հետո ֆասրաման տա, որպեսզի այդ աղջկա միսը ուտե կոմենտներում, դուք չեք պատկերացնում, ինչ են գրում, բանը, բա, դու քարտեզը ջարդել էր, գցել էր ոտի տակ, ոտով տրորեց, փոշի սարքեց, հետո այդ փոշերման զանգվածը սենց փչեց օդի մեջ, Հայաստանը չքացավ։ Դուք հասկանում եք իրանք ինչ ատելության գերդոզավորում են անում այս երկրում, ու մենք դրա տակ անդադար ապրում ենք, դրա մեջ անդադար ապրում ենք, ու կատեգորիկ այդ հասկացողությունը մեր մոտ ոնց որ չկա, որ կարող է սուտ են անում, չէ, ֆեյքերը գալիս են, սենց բանը գցում են, թեման գցում են, մարդիկ են, նորմալ մարդիկ են, հավատալով նստում սկսում են քննարկել։ Ահա որ հիմա եկանք այն իմ սիրած թեմային՝ մեդիա գրագիտությանը եւ մեդիա անգրագիտությանը։ Մեդիա անգրագետ լինելը ամոթ չի, պրոստը այս դարում մի քիչ արդար չի, որովհետեւ գոյություն ունի վիդեոն, տառ առ տառ լսելու, նայելու, տեսնելու, պրիտոմ մի 7 կամերայով տարբեր տեղերից նկարված, դնում եք, նայում եք եւ հասկանում եք, եւ սուտ է այդ իրանց ամբողջը, հերհյուրանք է, այդ աղջիկը ոչ մի քարտեզ չի ջարդել, չի ասել, թքած ունեմ, այս չկա նման բաներ, ժողովուրդ, հորինում են, սուտ են ասում, որ մեկը մյուսին է ասում, բա տեսա, բա ինքը ինչի սենց արի, բա խի քարտեզը ջարդեց, փշրեց, կեր, չկա տենց բան, հասկանում եք, ու այդ հերհյուրանքը տարածողները միայն ու միայն ատելության, ատելության գեներացնողներն են այս երկրում։ Ու ես չեմ հավատում, որ իրանք հայ են։ Ամենայն անկեղծությամբ եմ ասում, որովհետև չի կարա հայը ուզենա, որ իր հային հայրենակցին վատ լինի, լինի դա արցախցի հայ, գյումրեցի հայ, հետո բոլորս հայ, ոնց կարաս ուզենաս, որ քո հայրենակցին վատ լինի, որ քո հայրենակցին երիտասարդ կնոջը ջահել երեխու հետ փորձեն անընդհատ սենց են, որ նողկալի բաներ գրեն։ Չգիտեմ, իմ համար հայ չեն, կներեք։ Ազնի Հովհաննիսյանը ֆեյսբուքյան իր էջում գրում է. «Ցավը այդպիսի բան է, անափ ու անեզր, մի օր դուրս է հորդում, որ մաքրի, որ արթնացնի միավորի, էս լույս երեխեքին ինչ ապագա թողեց գերագույն կործանիչը։ Խլեց անցյալի հաղթանակն ու արժանապատվությունը, կործանեց մի ամբողջ ոսկի սերունդ, օտարեց մի դրախտ հայրենիք, ներկայում ամենօրյա թունավորումով սպանում է յուրաքանչյուրիս իր կազմաքանդող գոյությամբ, հակահայությամբ ու խտացված ատելությամբ։ Մահ, մահ, մահ։ Ինչ եկել է պատերազմ է ու մահ։ Ամենօրյա ռեժիմով պետական բռնություն, մտածողի, հայրենիք ունեցողի, իր սեփական երկրում ապրող հայի, սփյուռքի, դրսի թե ներսի հայի, մինչև վերջ կռած ու վերջում հատուկ իր իսկ ձեռքով անտուն թողած արցախցուն, բոլորիս մեր սրտերը քրքրող ու մեր արյունը խմող հրեշի իրական պատկերը պարզ է ու շատ վաղուց անհերքելի հակահայ, մեզ ատող ու ինքնակործան գալստյան կիրակին էր երեկ, տիրոջ գալուստով ստվերում չի մնալու և ոչինչ, աներեք մարդը այսօր չի ստեղծվի, էլ ուր մնաց հասնի վաղվան, ոչ էլ ակնկալեք միջազգային կամ մարդու իրավունքների պաշտպանից ինչ-որ բան։ Ամենից շատ սրանց բարկացնում է հիշողությունը։ Հիշենք, Արցախ, հերոսի դուստր Արմինե Մոսիյանին իմ զորակցությունն ու սերը, իր որդին ազնիվ ու հերոսական հայի ամուր ոգին է ունենալու, պապու և մայրիկի պես անկոտրում։ Ազատություն բոլոր գերիներին, քաղբանտարկյալներին, հոգևորականներին ու արթնացում բոլոր քնածներին։ Պահքի ավարտին մեզ բոլորիս խելք, սթափություն ու Աստծո օրհնությունը, որ դիմանանք։ Հաղորդավարուհի Ամալիա Հովհաննիսյանը հետևյալն է գրել. Արցախի մեր հայրենակիցներն 9 ամիս շրջափակման և զրկանքների մեջ մնալուց հետո ստիպված էին կամ գաղթել, կամ մնալ գերության մեջ։ Չեն փախել, գաղթել են էթնիկ զտման արդյունքում, կորցնելով հայրենիք, տուն, հիշողություն, հարազատների գերեզման։ գերեզմաններ։ Շատերը քրտնաջան աշխատանքով ձեռք բերած տները կորցրին, ինչպես մեզնից յուրաքանչյուրը Հայաստանում կարող է կորցնել, եթե Ադրբեջանի ներկայիս հռետորաբանությունը, թե Հայաստանն Արևմտյան Ադրբեջան է, իրականություն դառնա։ Չեմ վախեցնում, հիշեցնում եմ, որ մենք թշնամի ունենք, որի երազանքները Հայաստանն Արցախի պես բնաջնջելն է։ Երգչուհի Գայա Արզումանյանն, ով Արցախից է, տարածել է իրենց Արցախի տան լուսանկարն ու գրել. «Թաղեմ նրան, ով տունս ու տեղս տվել է թշնամուն»։ Նա մեկ այլ հրապարակման մեջ գրել է. «Թաղեմ քեզ, մեռնես դու շուտով»։ Արցախի կյանքն է հարամ է, բոլորս կիրակին է հարամում, որովհետև դե ինքն է մեր երկրի ղեկավարը, բա ուրիշ ոնց կլինի։ Ուրեմն տարածում է վիդեո համացանցում, որտեղ որ այս ցիլով մարդը մետրոյում արցախցի կնոջ ասում է, բա դուք փախածներդ, չգիտեմ ինչներդ։ Ուրեմն Արցախը հանձնողը 5000 երեխու մահվան պատճառ դարձածը արցախցի կնոջը, այն որ ասում է տղամարդ եք, ուրեա է տղամարդ, նստել է ու մատը թափ տալով այսենց հետը խոսում է ու ես այլ այն որ բառ չեմ գտնում ասելու։ Միայն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իմ հայրենիքը շատ սիրող մարդ, խնդրում եմ օրինական մարմիններից, պատկան մարմիններից նրան ենթարկել ուրեմն պատասխանատվության, ազգամիջյան ատելություն ձևավորելու համար, որովհետև նստել ասել դուք փախաք, դուք սենց արիք, դուք նենց արիք, այդ միայն ու միայն ատելությունն է։ Միայն ու միայն ատելությունն է մտցնելու մեր բոլորի։ Հայեր ջան, չտրվեք սադրանքների, թույլ մի տվեք, որ մեզ կիսեն ու բաժանեն ու այդ մարդիկ, ովքեր որ ով ուզում է լինի, ինքը լինի, մյուսը լինի, դրանից առաջները լինեն, նախկիններ, ով ուզում է լինի, այն մարդիկ, ովքեր մեզ կիսում են, բաժանում են ինչ որ ականների, ղարաբաղցի, չգիտեմ, գյումրեցի, չգիտեմ, էցիների, իրանք չեն կարա լավ մարդիկ լինել։ Երբեք չեն կարա մեր լավը ցանկանան։ Ես որպես ճգնաժամային օրերին ամենամեծ շտաբ ունեցող մարդ, ամենամեծ օգնություն հավաքած մարդ, առանց մի լումա հավաքելու, ես ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, մարդիկ բոլորը իրար սիրում են։ Մեր ազգը այսենց միասնական է, երբ որ պետք է լինում, բայց սրա նմանները գալիս են եւ փորձում են մեզ բաժանել, եւ ես խնդրում եմ, նորից եմ կրկնում, եթե այս երկրում կան իրավապահներ, ովքեր որ ազգամիջյան ատելության դեմ ուզում են պայքարեն, ուրեմն առաջին հերթին պիտի պայքարեն սրա դեմ։ Առաջին հերթին, որովհետև ինքը սրա հրահրողն է, սադրիչն է, եւ եթե ինքը անում է, նշանակում է ինքը ասում է, որ կարելի է սենց անել։ Ու սա միայն ու միայն կբերի, ինքը արտաքին պատերազմներից է խոսում, ինքը ներքին պատերազմ հրահրող է։ Չէ, դուք հասկանում եք, եթե այդ մարդը տենց բաներ է խոսում կամերայի առաջ, ուրեմն կամերայի ետևում ինքը ոնց է վերաբերվում ընդհանրապես արցախցիներին։ Իսկ դուք լավ հիշեք, այսօր արցախցին է անտուն մնացել, վաղը շատ հանգիստ մենք կարանք մնանք անտուն։ Ու ես ճանաչում եմ մի երկրի ղեկավար, մի երկրի ղեկավար, այս աշխարհի երեսին, ով որ ամեն Աստծու օր շանտաժ է անում իր երկրի ժողովրդին, իր ժողովրդին, իր ազգակիցներին պատերազմով։ Այդ երկրի ղեկավարը ցավոք սրտի մերն է։ Ինքը ամեն Աստծու օր մեզ շանտաժ է անում պատերազմով։ Ու ես հիմա հասկանում եմ ինչի են իրանք միշտ շնորհակալություն հայտնում Ալիևին, որտեվ Ալիևը վաղուց էլ պատերազմով մեզ շանտաժ չի անում։ Ալիևը ասում է, всё, ես ինչ պետք էր ստացել եմ։ Չնայած ինչ էլ պետք լինի, էլի կարա ստանա։ Բայց մեզ ամեն օր շանտաժ անողը մեր իսկ երկրի, մեր իսկ կողմից փաստորեն ընտրված վարչապետն է։ Հունիսի 7-ը մեր համար հնարավորություն է, որպեսզի այս ամոթից, այս ամեն ինչից ազատվենք։ Խնդրում եմ, մտքով գնացեք ընտրության։ Ոչ թե գնացեք ընտրության մենակ մի փոր հացի համար, այլ գնացեք ընտրության մտածելով ձեր ապագայի ու ձեր սերունդների մասին։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Իմ հայ ազգ, ուզում եմ ասել, որ դուք լավագույնն եք ու այն ամենը ինչ որ հանկարծ օրերից մի օր մի հիմար նստում խոսում ա, որ հայերը սենց, հայերը նենց, այդ հատուկ ա արվում, որ մենք իրարից զզվենք, որ մենք իրարից բաժանվենք, սև ու սպիտակի մեզ բաժանեն։ Իրականում այս ազգը սիրող մարդը երբեք տենց չի անի։ Ես ձեզ սիրում եմ։ Բոլորիդ, անկախ ձեր քաղաքական նկրտումներից, անկախ ձեր ցանկություններից, եթե դուք հայ եք ու հայի համար լավագույնն եք ցանկանում, ես ձեզ սիրում եմ։ Բայց խնդրում եմ, միշտ ու հավերժ հիշեք, եկեղեցին մեր հիմնասյունն է։ Եկեղեցին քանդել չի կարելի, ինչ քաղաքական հայացքներ դու ուզում ես ունեցի։ Հերոսը մեր բոլորի հերոսն է։ Հերոսի բալիկի համար նվեր անում ենք բոլորով միասին ու այս ապացույցներ, որ բոլորով ենք անում։ Արժեքներ կա, որոնք չպիտի փոխարինվեն, չպիտի զեղչվեն եւ զիջվեն, որովհետեւ դրանք մեր արժեքներն են եւ մեր ինքնության հիմքն են։ Ես ձեզ սիրում եմ, հայեր ջան, բոլորիդ լավ օր եմ մաղթում ու իջնում եմ Արշակունյաց։ Այն օրը, որ եկեղեցու բակում էինք, դե գիտեք, ես էլ էի այնտեղ, որտեւ ես չեմ կարող այնտեղ չլինել, ես չեմ կարող իմ եկեղեցու դուռը թողել, որ ստահակներ ու անօրենները ջարդեն։ Ես չեմ կարող թույլ տալ, որ իմ եկեղեցու բակում հայհոյեն արժեք պաշտպանելով։ Լուրջ, այտենց եք արժեքները պաշտպանում, հա? Այ քաղաքապետ տգետներ, չգիտեմ, թաղապետ տգետներ, գալիս կանգնում եք եկեղեցու բակում, դուռը ջարդում եք ու հայհոյում եք, տենց եք պաշտպանում։ Շնորհակալություն բոլոր այն քաղաքական գործիչներին եւ չգործիչներին, ովքեր որ այդ օրը կենդանի պատ կազմած պաշտպանում էին եկեղեցու դուռը, որ չջարդվի։ Չէին հայհոյում, ուղղակի հուզված, այսենց աչքերին արցունքներ 16 տարեկան երեխեք հետևից կանգնած աղջիկ լացում էին, որտեւ չէին հավատում, որ էս կատարվում է իրանց երկրի հետ։ Շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր թեկուզ եթե ներկա չեն եղել եկեղեցու բակում, աղոթքով ասել են, որ Տեր ներիր դրանց, որովհետև դրանք անում են հիմա այն ինչ որ չպիտի անեն։ Իրանց էլ չեմ մեղադրում, որովհետև իրականում այնտեղ կանգնած մարդկանց աչքերից երևում էր, որ իրանք կամ ինչ-որ բանի տակ են, կամ չգիտեմ, կամ չեն էլ գիտակցում ինչ են անում, ինչ են ֆեյք էջերով զրո հետևորդ, զրո նկար, զրո պատպիսիկով ֆեյքեր։ Իմ վրա չի ազդում ձեր գրելը։ Իսկականից տանջում եք, լուրջ եմ, ես հասկանում եմ, որ փող եք ստանում, որ պիտի գրեք ինձ, դու ինչ գործ ունես, բան, ման, գործ ունեմ, սա իմ երկիրն է, ձերը չի, որտեղ դուք ֆեյք եք։ Դուք ֆեյք եք ձեր ապրածով, ձեր չապրածով, ձեր տերերով, ձեր անտերով։ Ես այս երկրում եմ ապրում, ես այս երկրում երկու զավակ եմ ունեցել։ Իմ երեխեքը այս երկրում են գնալու բանակ, դպրոց, համալսարան, եւ իմ երեխեքը այս երկրում են մնալու, ապրեն։ Ու դուք չեք կարողանալու այս երկիրը նենց քանդեք, որ ես զզված ասեմ, ես գնում եմ այս երկրից։ Ես մնալու եմ, այն որ լույս անջատող ու միացնողն եմ լինելու, բայց մնալու եմ այս երկրում։ Ու իսկապես այդ ֆեյքերի բանակի այդ մարդուն ասեք, որ չեք զգացել, որ 20 թվականից ինչ ասես գրեցիք, սրա շուն, սրա լիրբ, սրա չգիտեմ ինչ, իմ վրա դա չի ազդում, որտեղ ես Աստծո առաջ եմ իմ գործը անում։ Այդ դուք եք սատանային ծառայում, ես Աստծո։